Հարց է կանգնում, ես ձեզ ընթացքն եմ ասում, որ պետք է գնահատել այդ ծառերը, դրա մասին նույնիսկ քրիստոնյա կարները նրանք խոսի, բայց արդյոք կենսունակ են այդ ծառերը, թե ոչ, և ինչ նպատակահարմարություն կա, եթե այդ ծառերի տեղը այլ ավելի մեծ քանակությամբ և ավելի որակով կամ կենսունակ, ոչ կենսունակ ծառեր տնկելու մասին։ Դրա համար գոյություն ունեն մասնագետներ։ Եվ մասնագետներին հստակ դրվել է առաջադրանք գնահատել այդ ծառերի կենսունակությունը և գնահատել այդ ծառերը փոխարինելու, այդ շատ կարևոր է բառը, և որոշման մեջ էլ է փոխարինել, փոխարինելու այլ ծառատեսակներով ավելի օգտակար, ավելի առողջ և ավելի քաղաքային այդ միջավայրին համահունչ։ Այդ հարցը դրվել է և մասնագետները միանշանակ նշել են, այսինքն և մեր կանաչապատման հողակի տնօրենը, և այնտեղ աշխատող մասնագետները, և հետագայում արդեն մեր վարչությունը, և առաջին փոխքաղաքապետը, որը դրա կուրատորն է, այսինքն բոլորը իրենք, իրենց, նա կա այդ բանը, արձանագրությունը կա, կարծիքը մասնագիտական, և բոլորը իրենց ստորագրությունը դրել են և հավաստիացել են, որ դա այդպես է, որ այո, այդ ծառերը փոխարինման ենթակա են, այսինքն կարող են փոխարինվել, որը ավելի օգուտ կտա և այդ պուրակին, և բնապահպանությանը։ Հիմա այստեղ ամենակարևորն է, այստեղ շատ կարևոր է։ Մենք ինչի համար ենք եկել այստեղ աշխատելու։ Եթե մենք եկել ենք ուղղակի ձևական ցույց տանք, որ աշխատում ենք, իդեալական, ամենալավը ինձ համար գիտեք ինչն էր, ոչ մի բանին ձեռք չտայի։ Ասի, ոնց կա, թող մնա։ Իրաննա չէ եղել այդ գույքը, իր սեփականությունը, թող մնա իր սեփականությունը։ Ծառերը մեջ նա, ծառերը արդեն 2002 թվականից փչանում են մինչև այսօր։ Ինչի՞, որովհետև եթե ծառը մի մասը մեջ ներսն է շինության, մի մասը դուրսը, ձմեռները այստեղ տաք է մաքսիմալ, դուրսը մաքսիմալ ցուրտ, և այդ ծառը սկսում է մահանալ, ինքը չի կարող ապրել, և 2018 տարի այդ ծառը այդ շինության մեջ մահացել է, մահացել է, քիչ-քիչ մահացել է, եկել է այդ վիճակին։ Ես կարող ասել, գիտեք ինչ կա, դե ոչինչ, թող մնա, ես ինչ գործ ունեմ, իր սեփականությունն է, այդ ծառն է մեջ, նա ոչինչ որ մահանում է, ոչինչ որ կարող է մեկի գլխին ընկնի, թող մնա, այս հավաքույտը չէր լինի, այս խոսակցությունները չէր լինի, ոչ մի բան չէր լինի, հա ես էլ հանգիստ իմ համար կապրեի, եթե ես